Հիսուսը Հովանեսի, Հակոբոսի եւ Պետրոսի հետ սարը ելավ աղոթելու։ Աղոթքի ժամանակ նրա տեսքը փոխվեց եւ զգեստները դարձան փայլուն ու սպիտակ։ Հանկարծ երկու մարդ խոսեցին նրա հետ։ Մովսեսն ու Եղիան էին, որ երևացին երկնային փառքով։ Դու պիտի կատարես Աստծո կամքը։ Դու պիտի մեռնես Երուսաղեմում։ Հեռանալիս Պետրոսն ասաց Հիսուսին. Տեր, ինչքան լավ է, որ մենք այստեղ ենք։ Երեք վրան շինենք։ Մեկը քեզ։ Երբ Պետրոսը խոսեց, մի ամբ եկավ եւ նրանց վրա հովանի եղավ։ Եվ աշակերտները վախեցան։ Ամպից մի ձայն ասում էր. «Սա իմ որդին է, ընտրյալը, նրան լսեք»։